ես այն կարծիքին եմ, որ քաղաքական հայեցակարգերը պետք է ստանան գեղագիտական արտահայտություն, եւ ահա իրական Հայաստանի 29743 քառակուսի կիլոմետրի հայրենիքը պետությունն է հայեցակարգի Հայաստանի Հանրապետության մասին մտորումներում գրեցի այս բանաստեղծությունը, որը հիմա ձեզ համար կկարդամ։ Բանաստեղծությունը կոչվում է Իրական Հայաստան, Հայաստանի Հանրապետություն։ Մենք քեզ ուզում ենք տեսնել երջանիկ, բայց պիտի տեսնենք քեզ դրա համար։ Մեր հայացքները հեռու քեզանից հայրենիքներ են փնտրել անդադար։ Մենք ուզում ենք քեզ տեսնել երջանիկ, բայց պիտի տեսնենք Հայաստանն էս իսկ։ Մեզ պիտի ուզենք տեսնել երջանիկ քեզանով, քեզնում, անբաժան քեզնից։ Քեզ պարտավոր ենք դարձնել երջանիկ, ժպիտը դեմքիդ, լացերդ պարպած, հոգեհանգստի տոչորող տանից դուրս եկած կյանքի աչքերով մեր թաց, ու քո ապրելը պիտի հավերժի մեր սիրո աղբյուր, մեր հույսի պատվար։ Երջանկությունն է քո տունը վերջին, հայրենիք մեր հին, պետություն մեր հար։ Դու այն ամենն ես, ինչը որ մենք կանք, մեր իղձերը քեզ չեն լքի կրկին, չեն կորցրել քեզ, բայց նորից գտանք, պետություն մեր հար, հայրենիք մեր հին։